Շատերն են ասում, որն է սրվա հրատապ հավաքեի ակցիայի նպատակը։ Նպատակները մի քանիսն են։ Բայց ամենակարևորը դայն է, որ մենք ես կապիտուլյանտ ուրացողների նման երաբլուրը չենք ուրացել, որ մենք Վազգենի, Մոնթեի, Ասկոլտ Աշոտի, դուշման Վարդանի ժառանգներն են, որ մենք անկախ ու ինքնիշխան Հայաստանի, հայկական ու անկախ Արցախի, Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարգարյանի, Դավանյան Արշակների ժառանգներն են, եւ իշխանեց նրանք կանգնեն ասեն. Եվ իշկան եմ սրան կանգնեն ասեն, որ թուրք լինելու չեն վիրավորվում, ալևից ավելի լավ հիմնավորեն, որ Արցախը Ադրբեջանինն է, Լաչինի կարիդորի խնդիրը քծեր ռուսների գերպանը, մենք ասում ենք, աշխարհ, հայ ժողովուրդը, Հայաստանում կան մարդիկ, քաղաքական ուժեր, սովորական քաղաքացիներ, որոնք թքած ունեն իրենց չարժեքների վրա, որոնք անգլոսաքսոնական, նատոական ու թուրքական իսկ արժեքների ջատագովը չեն։ Ինչ է տեղի ունեցել այս 4.5 տարվա ընթացքում, բոլորը գիտեք, ես չեմ բացատրելու, բայց մի բան իմացեք, Սերայաս 18 թվին բերել են իշխանության, ու իրաց հոգևոր հայերից մեկը բոլտոնը ստեղասեց, որ հայ ժողովուրդը հրաժարվիր պատվական ու ազգային կաղապարներից, իսկ այդ պատվական ու ազգային կաղապարներից ամենառաջին տեղում անկախ ու հայկական Արցախն է, դուք թույլ եք տալու, համաձայնվելու եք, համակերպվելու եք, որ սա թույլտավոր Արցախը պետք է Ադրբեջանի կազմում։ Արցախ, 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 ժողովուրդ, որպեսի աշխարհը մեզ հետ հաշվի նստի, որպեսի նույնիսկ մեր դաշտակիցին լսելի լինի մեր խոսքը, մենք պետք է ցույց տանք, որ մենք ազգ ենք, որ մենք թասիբ ունենք, որ մենք ենք երաբլուրի արյան, ձերքերս չեն լվացել, սա Պիղատոսի նման իր ասախ շայկայով, ձերքերը Արցախից լվացելա, գործը հասել է նրան, որ դեկտեմբերի 10-ին Արցախի անկախության հարակվեի օրը, սա եւ իր կապիտուլյանտների շայկան, գոնե մի հատ ուղեր չի եղում, բա ո՞նց կարա հղի, Ալիևն ու Էրդողանը կարան պատժեն, հիմա գործը հասել է նրան, այսօր պարլամենտում իրար հերթ չտալով կանգնում ասում են, դե մենք գնանք Լաչին, ինչ արենք, որ Ռուսաստանի դեսպանը գնա, այ հոգնածներ, հատեղային գնացեք Գորիս Կապան, բա գնացեք, հատեղային գնացեք Սևլիջ, հատեղային գնացեք Ջերմուկի Սարերը, տղային գնացեք Ստեփանակերտ, կարանք գնանք, կապիտուլյացիայից հետո 2 տարի շարունակ սա ռիս չի արել գնա Ստեփանակերտ, ու սա և սրաթիմը ամեն ինչ անում են, որ մենք համակերպենք, դուք համակերպելու եք, չեք համակերպելու, ուրեմն ամեն մեկը պետք է ձեր շրջապատում, ձեր թիմում, ձեր ընկերների մոտ, ձեր երեխաների բացատրեք, որ չկա Հայաստան առանց Արցախի, Հայաստանի երրորդ հանրապետությունը այդ ձեր ծավը տանը, Արցախի Ղարաբաղի շարժման արդյունքը, այս որստեղ սաղ կա, այս Արցախյան շարժման արդյունքը, չկա հրացին Արցախյան հարց, կա հայկական հարցի Արցախյան դրսևորում, եւ այսօր կանգնել տոնածար տոնածար խաղալ, եւ 120,000 հայություն այնտեղ ծրտի ու մտի մեջ է, դա դավաճանություն չէ, դա թերկազրություն չէ, դա աշխայամն է, վատպանն է, դա ստրկամտություն էլ չի։ Այսօր ուզում եմ հստակ նշել, որ մենք կանգնած ենք շատ լուրջ ընտրության առջև, սրանք մի կողմից փորձում են ազգային օրակարգը սպանել, մի կողմից ձերքերը լվալ Արցախից, մյուս կողմից ուրանալ հայոց ցեղասպանությունը, մի քանի օր առաջ գլոբալ ֆորում էր, սրանցից որևէ մեկը ռիսկ չարեց,
varacın eskapı duruyordu. Kınladadı Türkiye'nin hayat sevaspalucan idagorcelu meç. Sıyasız zorlu ve meke yevin karacını. Çıxosuz var milyonu mek, milyonu kez hayutsun. Zoha gınasın Türkiye'nin sevaspan kağıtakalucan. Sıya kanlı masumu sevaspalucan çiğagayasını lavagun canapare. Yer xosucunla. İnç yer xosucun aydıqa. Ցերասպայության դատապարտումն է գլխավոր կանխարգելիչը։ Մենք իրավունք ունենք, եթե մենք մոռանանք ցերասպայության զոհերին, մենք մոռանանք երապլուրի նահատակներին, մենք հոտ ենք, մենք մարդ չենք ուրեմն։ Հզոր լորեցի մեծն Հրանտ Մաթևոսյանն ասում է, մարդ ու անասունի արակում հիշողություն է կանգնած, մենք հիշողություն ունենք թե չէ, ունենք, դե որ ունենք պետք է ապացուցենք, որ մենք պետք է արժանապատիվ ապրենք, մենք իրավունք չունենք միայնակ թողնելու արցախայությանը, այսօր ուրացած Արցախը, վաղը այս ֆոլատարի տակ Քեմալ Աթաթուրքի արձանն են դնելու, հասկացեք վերջապես, վերկացեք այդ դիրից, ցես չի կարելի, ես հուսով եմ, համոզված եմ, որ ես իմ խոսքը ամեն մեկի տուն կմտնի, որ կհասկանաք, որ ամեն իրավիճակից ետ կա, բայց եթե ընկածը չի ուզում կանգնի, ժողովուրդ ջան, ոչ մեկ նրա ձեռք չի տալու, ոչ հակառակորդը, ոչ էլ դաշտակիցը, հերիքա ռուսի գրպանը կցեք, ռուս խաղապաները չլեն այսօր մի հատ հայ Արցախում չեն լինի, ռուս խաղապաները չլեն Նիկոլը շուտ են տվել Արցախի մի մասը Ստեփանակերտից միջև Մարտակերտ, դե ուրեմն ուզում եմ բոլորս միաբերան այստեղ ասենք, որ պիտի ապրի արցախայությունը, պիտի ապրի հայությունը, քանի որ այդպես է ուսում ինքը, Արցախ, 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 Արցախ!